Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, նախ շնորհակալ եմ զեկույցի համար եւ բավական հետաքրքիր տվյալներ ներկայացրեցիք։ Դուք խոսեցիք որոշ կարևոր ձեռքբերումների մասին, նաեւ խնդիրներին անդրադարձաք։ Ինձ հետաքրքիր է, քանի որ ամփոփիչ զեկույցը առաջիկա ձեր գործունեության ընթացքում այդ խնդիրներին միտված ինչ լուծումներ եք դուք տեսնում, նաեւ ես նկատեցի, որ ամբողջությամբ չհասցրեցիք ներկայացնել, ուստի ցանկանում նաեւ այս հնարավորությունը օգտագործեք որոշ հարցերի ավելի մանրամասն անդրադառնալու։ Ամենամեծ խոչընդոտը այսօր անկատ օրենսդրությունն է, որի մասին բազմաթիվ զրույցներ եղել են եւ այս օրակարգում ընդգրկված է նաեւ նոր օրենքի նախագծի քննարկումը, ինչը շատ կարեւոր է, այսինքն օրենքի անկատարությունը, դա մեկ։ Սակայն հույս դնել, որ նոր օրենքը կմաքրի եթերը այն պայմանական աղբից, որի մասին շատ է խոսում, դա մի քիչ ուրճացված պատկերացումներ են։ Տեսեք, ես պայթյունային զարգացումը տեխնիկական միջոցների տեսալ լսողական հարթակ է դարձրել, հա, միլիոնավոր այդպիսի հարթակներ։ Եթե առաջ կանոնակարգելը, կարգավորելը բավականին դյուրին էր սահմանափակ ռեսուրսը, ինչպիսին էին ռադիոն և հեռուստատեսությունը, այսօր այդ հարթակները կրկնում են միլիոնավոր են, և որոնք շատ դժվար է մի պետական կամ մասնավոր կառույցի կողմից մշտադիր կարգելը, կարգավորելը, ինչ-որ նորմեր մտցնելը։ Եվ մենք պետք է այս թվային հեղափոխությունից հետո մենք պետք է սովորենք նաև ապրել մեր համար շատ տհաճ, հա, տեսալսողական իրավիճակում, որովհետև որևէ պետության մեջ հնարավոր չի կանոնակարգել, կարգավորել բոլոր հարթակները, որոնք շատ ժամանակ քարոզում են բռնություն, քարոզում են էքստրեմիզմ, զբաղվում են ապատեղակատվությամբ և լցված են ատելության խոսքով։ Դա այս կորոնավիրուսի նման է, եթե թույլ տամ այսպիսի համարձակ ինձ համեմատություն, որը անպատիժ պտտում է աշխարհով, եթե ինքը, հասարակությունը, մարդիկ որոշ պաշտպանիչ միջոցներ, հա, չեն կարողանում, եւ օրինակ եթե դիմակը պարտադիր է դարձել այսօր, ապա տեսալսողական մեդիայի պայմաններում շատ կարևոր է մարդկանց իմունիտետի ձեռքբերումը, շատ կարևոր է այդ մեդիա գրագիտությունը, եւ շատ կարևոր են այն կարգավորումները, որոնք եթե առաջ չկային, որտեվ այդպիսի գլոբալ վտանգներ աշխարհի համար չկար, ապա այսօր բոլոր եվրոպական երկրները, կրկնում եմ, բոլոր եվրոպական երկրները, ինչի եվրոպական, որտեվ մեր համար նրանք են չափորոշի ժողովրդավարության եւ խոսքի ազատության, նրանք խստացնում են բովանդակության վերահսկողությունը։ Եթե առաջ դա չէր թույլատրում, որտեվ խոսում էր խոսքի ազատության մասին եւ այդպիսի կարգավորումը կարողանում են պետությունն առնել սահմանափակ ռեսուրսի միջոցով, ինչը հաճախականություններ են, այսօր երբ որ հաճախականություններ չկան, միայն բովանդակության վերահսկողությունը կարող է սահմանափակել այն խաոտիկ տեղեկատվական հոսքերի տարածումը, որը վտանգում է մարդկանց եւ ֆիզիկական եւ հոգեվոր առողջությանը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Մի հարց ինձ մտածակես, դուք խոսեցիք մեդիա գրեգիտության եւ իմունիտետի ձևավորման մասին, ինչ եք կարծում, կարող է լինի ժամանակ, որ նույն մեդիա գրեգիտությունը դառնա կրթական ծրագրի պարտադիր մաս, այսինքն, քանի որ կրթության միջոցով է մարդը նաեւ վերաբերվում աշխարհին, դա դառնա այնքան կարևոր եւ այնպիսի ազդեցություն ձեռք բերի այդ քարոշչություն տարբեր դրվագներ, որ դա դառնա պարտադիր մաս, որպեսզի համապատասխան իմունիտետը նաեւ ձևավորվի։ Բազմաթիվ երկրներում դա արդեն դպրոցական, հա, դիսցիպլինաների մեջ է, եւ ես կարծում եմ, միջալու ձեռնարկներ կան բավականին հետաքրքիր, որոնք պատրաստել են մի շակ հասարակական կազմակերպություններ, օրինակ մեդիա գրագիտության, հա, նախկին Ինտերնյուզը, որի նաեւ ես եմ մասնակցել, եւ կարելի է նույնիսկ մյուս տարվանից ինչ-որ ֆակուլտատիվ ձևով մի քանի օժանդակ, հա, դիսցիպլինաների ձևով դա մտցնել, դա շատ կարևոր է, դա շատ կարևոր է, սակայն գիտեք, ես ասեցի, ես ինքս ինչ կհաճառեմ, մեդիա գրագիտությունը քիչ է, որտեվ հավատացնում եմ ձեզ, մեդիա մանիպուլյացիաներով զբաղվում են մարդիկ, որոնք ֆանտաստիկ բարձր մեդիա գրագիտության մակարդակ ունեն, ստեղ առաջերթին ես որպես, հա, ելնելով իմ փորձից, ես ավելի շատ հույսը դնում եմ կարգավորման վրա, կարգավորման վրա։